Շնորհակալություն, պարոն Հարապետյան։ Առաջին հարցս վերաբերում է արժեքների շուկայի զարգացման խնդիրներին։ Դուք ինչ քայլեր եք տեսնում, որ այստեղ պետք է իրականացվի, որ մինչև դա չի իրականացվել կենտրոնական բանկի կողմից, որպեսզի զարգանա արժեքների շուկան, հատկապես առաջնային շուկան։ Երկրորդային մասին չի հարցս, առաջնային շուկայի։ Երկրորդ հարցս վերաբերում է կա գործիքակազմ, որը կուզենայի, որ խորհրդին տրվեր, որպեսզի խորհրդի իրավասունը ավելի լավ լինեին և ավելի արդյունավետ լինեին, որ այս պահին օրենքը թույլ չի տալիս, որ եթե դրա կարիքը կա, մենք կարանք այդ օրենսդրության փոփոխություն իրականացնենք։ Եվ երրորդ հարցս գյուղատեսական վարկավորմանն է վերաբերում։ Տարիներ շարունակ գյուղատեսական վարկավորումը իրականացվում է առևտրային բանկերի միջոցով, երբ որ արդյունյալ վարկային ծրագրեր են լինում, դրանք ի վերջո տեղ են հասնում, մեր հյուրասիական տնտեսությունն են հասնում արդյունքի բանկերի միջոցով և շուկայական, գրեթե շուկայական տոկոսներով, հնարավոր չեք համարում, որ այդ վարկավորման ծրագիրները իրականացնեն այդ մեր ՈՎԿ-ների, պետական ՈՎԿ-ների միջոցով, չակերտավոր պետական ՈՎԿ-ների միջոցով, և գործառնական տրանսֆերային ծախսերն ու վարկային ռիսկը պետություն վերցնի իր վրա, և տոկոսադրույքի փոփոխություն չլինի կամ չնչին փոփոխություն լինի, որ ըստ էության ծառայեն իրենց այն նպատակին, որ նպատակի համար այդ գյուղատեսական վարկավորումը իրականացնում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սողոմոնյան։ Արժեքների շուկայի մասով մենք նաև հանձնաժողովում քննարկում ունեցանք, եթե հիշում եք, ես առաջնային եմ տեսնում օրինակ պետական մասնակցությամբ ընկերությունների մասնավորեցումը և այդ մասնավորեցման իրականացումը բորսայում արժեքների ցուցակման միջոցով, շատ հստակ գործառնություն, որ կարելի է իրականացնել։ Ապահովագրական շուկան կարող ենք զարգացնել դրանով նաև նպաստել արժեքների շուկայի զարգացմանը, որովհետև որքան ավելանան ապահովագրական ընկերությունների պահուստները, այնքան իրենք նաև պետք է որոշակի ակտիվություն ցուցաբերեն արժեքների շուկայում, իսկ այդտեղ մենք իսկապես դաշտ ունենք ապահովագրական շուկան ընդլայնելու այսօր, որպես ամենակարևոր առաջնային երկու քայլ, երևի թե սա կնշեմ։ Խորհրդի իրավասությունների մասով այս պահի դրությամբ իմ գնահատականով այն լիազորությունները, որը ոչտված է կենտրոնական բանկի խորհուրդը, լիովին բավարարում են իր սահմանադրական իրավասությունները իրականացնելու համար։ Կենտրոնական բանկում հստակ այդ կորպորատիվ կառավարման սկզբունքները դրված են և խորհրդի և գործադիր մարմնի իրավասությունները հստակ տարանջատված են։ Ես էական անհրաժեշտություն այդտեղ չեմ տեսնում լիազորությունների փոփոխության, բնականաբար կենտրոնական բանկի մասին օրենքին անդրադառնալիս չեմ բացառում, որ որոշակի ճշգրտումներ կարող է մտցվել նաև խորհրդի իրավասություններում, հաշվի առնելով միջազգային զարգացումները, կենտրոնական բանկին տրված մանդատների։ Մենք ակտիվ մշտապես երկխոսության մեջ ենք հատկապես արժութի միջազգային հիմնադրամի հետ և մասնավորապես նաև մեր կառավարման այդ տարբեր մակարդակների ձևավորման հարցերի շուրջ։ Գյուղ վարկավորման մասով, այո, այսօր այդ վարկերը հիմնականում տրվում են բանկերի և վարկային կազմակերպությունների խողովակով։ Բնականաբար պետական աջակցություն այստեղ կա, 10%-ների սուբսիդավորումը առկա է և դրա համար այն վարկերը, որոնք տրվում են հենց գյուղատնտեսական նպատակներով, համարում են, որ բավականին ընդունելի 10%-ադրույք ունեն այսօր։ Այստեղ տեսեք, կենտրոնական բանկը նաև ինքն է ներգրավում որոշակի միջոցներ իր պարտքը ավելացնելով, օրինակ եվրոպական ներդրումային բանկից մասնավորապես, գերմանական KfW բանկից, գիտեք։ Այստեղ մենք ընկերում ամբողջությամբ արտարժութային ռիսկը այդ ներգրաված միջոցների և դրանք դրամային տեսքով տրամադրում ենք մեր ներդրումը։ Պարոն Նահապետյան, ժամանակը սպառվեց, արձագանքեք, խնդրեմ։
Պարոն Հապետյան, հյուրատեսական վարկերի մասով ես կարծում եմ մենք պետք է փոխենք մեր քաղաքականությունը, եւ քանի որ ըստ էության ՈՒԿ-ներ կան, որոնք ըստ էության աշխատակիցներ ունեն եւ մենք այդ ծախսերը ֆինանսավորում ենք, մենք դրա ճիշտ գործանական տրանսֆերտային ծախսեր չենք գրելու կամ չնչին փոփոխություն ալինելու, եւ եթե մենք դա իրականացնենք այդ ՈՒԿ-ների միջոցով, դա ավելի հասանելի կլինեն մեր յուրական բնակչությանը եւ ավելի լավ պայմաններով։ Ինչ վերաբերում է արժեթղթերի շուկայի առաջնային զարգացման, տարիներ շարունակ խոսք էր գնում, որ Սվերն է հիմնական պատճառը զարգացման, բայց տեսեք հիմա օրինակ ֆինանսական համակարգը, մենք գիտենք, որ Սվեր գրեթե չկա ֆինանսական համակարգում գործող կազմակերպությունը հարկային դաշտի առումով, բայց ֆինանսական կազմակերպությունները, բանկերը, վարկային կազմակերպությունները, ապահովագրական ընկերությունները եւս են գնում թողարկմանը, եւ կարծում եմ բացի պետական ձեռնարկությունից պետք է նաեւ հենց ֆինանսական կազմակերպությունն էլ կազմակերպությունների մոտ էլ փորձ իրականացվի, որպեսզի իրենք եւս թողարկումներ իրականացնեն։ Շնորհակալություն, միանշանակորեն կիսում եմ ձեր տեսակետը։ Մենք ֆինանսական համակարգում ունենք կառույցներ, որոնք արդեն բաց բաժնետ իրական են եւ ցուցակվում են, ճիշտ է դրանց քանակը ցանկալի ցածր է։ Միանշանակորեն համաձայն եմ եւ կարծում եմ, որ մենք այստեղ անելիք ունենք եւ պետք է որ հորդորենք մեր մասնակիցներին, որպեսզի այդ ճանապարհը ընտրեն։ Ստվերայնության առումով նույնպես իրավացի եք, նույնպես կիսում եմ ձեր գնահատականը, բայց այստեղ իսկապես պետք է մեր ռեալ սեկտորը ներկայացնող ընկերությունները վերադառնան թափանցիկ դաշտ, անցնեն միջազգային աուդիտ կամ գոնե միջազգային ստանդարտներով աուդիտ եւ իրենց ֆինանսական հաշվետվությունները դարձնեն թափանցիկ, եւ եթե իրենք նույնպես սկսեն իրենց գործառնությունները կապիտալի շուկայում, դա լրացուցիչ խթան կհանդիսանա։